7.8 տասորդական տնտեսական ակտիվության ցուցանիշը ինքն լավ ցուցանիշ է, լավ ցուցանիշ է։ Հավանաբար այդպիսի տնտեսական աճեր ունենանք մոտարապես 7-8%, սա ունեցնենք ցածր գնաճի պայմաններում մոտարապես 1.5%, ինքը կրկին բավականին լավ ցուցանիշ է։ Եվ պետք է այստեղ ավելի շատ խոսենք բովանդակության մասին, ընդ որում ես հակված չեմ այսպես ամեն ինչ լավ գեղեցիկ գույներով ներկայացնել, ես կարծում եմ ավելի տեղին կլինի, եւ թե եթե մենք, եւ թե առավել եւս իշխանությունները այսպես մտահոգությունների մասին խոսեն, ինչն էր որ լավ չէր 19 թվականի ընթացքում, լավը հայտնի է, ինչը կարելի է էլի առանձնացնել, չգիտեմ, տնտեսության առանձին ճյուղերի մասին, արդյունաբերության աճի ավելի բարձր տեմպերը եւ այլը եւ այլը, մակրո տնտեսական կայունությունը, որը իհարկե ինքնին շատ լավ երևույթ է, բնակության եկամուտների աճը, որի պարագա մենք 19 թվականի ընթացքում կունենանք, կարծում եմ, զգալի աղքատության մակարդակի զգալի անկում, ցուցանիշները դեռ կունենանք մի 6 ամիս հետո, բայց այս երևույթները կան։ Հայաստանի զարգացման վերջի տասնամյակը, վերջի տասնամյակները այնպիսին էին, որ ներդրումների խոսքը պետք է կրճատվեր, եւ եթե նայում եք վերջի տարիների, վերջի տասնամյակը վերցնենք իրադարձությունները, այս վիճակը այս մանում, այս դաշտում հիմնականում կոնկրետ իրադարձություններով, կոնկրետ գործառույթներով էր պայմանավորված ներդրումների աճը։ Մենք ինստիտուցիոնալ առումով Հայաստանը ծավալուն ներդրումներ, մանանդ, եթե խոսքը գնում է ուղղակի օտար երկրաներումների մասին, մենք պատրաստ չենք եւ պետք չի սпасել այս տարի, մյուս տարի, միջև 23-24 թվականը։ Տեսեք, խոսում ենք ներումների մասին, բայց այստեղ շատ կարևոր ինստիտուցիոնալ խնդիրներ կա։ Ես ես մի օրինակ ասեմ, իդեպ դա ընդհանրապես համակարգային խնդիր է դարձել վաղուց։ Բերեք դատական համակարգը, զարգացրեք դատական համակարգը, եւ ես ես խոստանում եմ, որ ներումների խոսքը որակապես կավելանա։ Իդեպ նաև խոստանում եմ, որ տոկոսարկումները բանկային համակարգում էապես կնվազեն։ Սեփականության իրավունքի պաշտպանվածության խնդիրը